Բարելույս հայր, շնորհավորում եմ բոլոր սիրահար զույգերին, հերթական ոչ հայկական, բայց չգիտես ինչու ավելի սիրված ու սպասված Սուրբ Վալենտինի օրվա արդին։ Վարկյաններ ան սիրահարված հայ երիտասարդները կխոսեն հենց այս օրվա մասին։ Ընդհանրապես տարիներ բերվում հասկացա, որ սերը չպետք է ինչ-որ տենց տոնի օր լինի։ Սիրո համար չկա հատուկ օր, տվյալ դեպքում իմ համար ես պրինցիպալ ընկերուհուս նվեր չեմ անում Վալենտինի օրը, անելու եմ հենց ամսի 15-ին։ Ունենք մենք մեր հայկական Սուրբ Սարգսի տոնը, որը այնքան էլ չեմ ընդունում, ինչու, որովհետև այդ տոնը սկսել ենք նշել այս վերջերս, բայց Վալենտինի տոնը ինչ-որ շտվանից եմ վաղուց եմ հիշում, որ նշենք։ Սիրում եմ Վալենտինի տոնը հենց իր անվան համար, ավելի սիրառատ, ավելի սիրառուճ անուն է։ Ծորության համաձայն Գերմանիայում հոգեբուժարանները փետրվարի 14-ին զարդարում են կարմիր ժապավեններով, քանի որ ըստ նրանց սերն էլ հոգեկան հիվանդություն է։ Ես ավելի շատ ընդունում եմ Սուրբ Սարգիսը, քանի որ ավելի հայեցի է և ընդունված է հայերի կողմից, սակայն ուրախ եմ, որ փետրվարի 14-ն էլ նշում Վալենտինը, քանի որ քիչ են սիրո տոները, եւս մեկ առիթ է սիրարձուկերի համար ասելու իրար, որ սիրում են, անելու գեղեցիկ անակնկալներ, նվիրելու գեղեցիկ տողեր։ Ուզում եմ շնորհավորել բոլոր սիրարձուկերին, ցանկանալով մեծ սեր, անսահման երջանկություն, սիրեք իրար, եղեք սիրված եւ մի դասարեք ձեր սիրելիներին կրկնելուց, որ սիրում եք իրար։ Իմ կարծիքով մտապես պետք է խիզախ լինել եւ խոստովանել սերը դիճում եք սիրում ես, որտեղ պետք է զգացմունքները պահել, հատկապես Վալենտինի օրով։ Վալենտինը ընդհանրապես ընդունում եմ, որտեղ ինքը ասենց միջազգային տոն է եւ ինձ թվում է բոլորը ովքեր սիրահարված են, իհարկե նշում են, իսկ բոլորը ովքեր դեռ միայնակ են, ցավոք տկնում են այդ օրը։ Սիրո հարցում պետք է լինել շատ անկեղծ եւ կայացած մարդավել շատ պետք է լինես, որ կարողանաս սիրել։ Մենք ընդհանրապես երեխեքով երևի Վալենտայնս դեն ենք ավելի շատ նշում, քան Սուրբ Սարգիսը, որովհետև դե օրինակ բացիկներ ենք նվիրում կամ ուղղակի գնում ենք մանգալու։ Նանոր սիրում եմ քեզ։ Սիրում եմ քեզ քո բոլոր թերություններով եւ առավելություններով հանդերձ։ Սիրում եմ քեզ։ Գյանքուլիկ ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Ես քեզ շատ քիչ եմ տեսել, բայց ես քեզ շատ եմ սիրում, ասես ակնոցներուս ընդ երկար մանզերը մեզ շատ սիրուն աղջիկ ես, ես քեզ սիրում եմ։ Ինչ ուրախ եմ իմ երջանիկ, որ հանդիպեցի քեզ, սիրում եմ քեզ, քո քայլվածքը, ժպիտը, խոսքը եւ ամենը քո հետ կապված։ Ես ամեն անգամ քեզ տեսնելիս հուզվում ու կարոտում եմ, զգում եմ քո կարիքը ու վստահ եմ, որ մի օր դու էլ քո մեջ այնքան ուժ ու սեր կգտնես, որ ասես, ես քեզ սիրում եմ։ Սիրում եմ քեզ քո բոլոր թերություններով եւ առավելություններով հանդերձ։ Սիրում եմ քո ժպիտը, քայլվածքն ու կերպարը։ Չեմ սիրում ինձ, որ սիրեցի քեզ։ Ես քեզ սիրում եմ։ Ինձ համար սիրոտոնը մեկն է՝ Սուրբ Սարգիսը, բայց կօգտվեմ առիթից եւ ես նույնպես խոստովանություն կանեմ։ Ես քեզ սիրում եմ։